Ինչվերաբերում է Տիկին Թովմասյանի հենց նոր հնչեցրած մտքերին, որոնք իրենը չէին, իհարկե, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևինն էին, ես կարծում եմ, որ Տիկին Թովմասյան ձեր հենց այդ հարցը կամ ելույթը որպես այդպիսին լավագույն օրինակ էր ելույթների, որոնք պարոն Կիրակոսյանին և նրա թիմին խանգարում են միջազգային ասյաններում։ Որովհետև ուղղակի չի կարելի Ադրբեջանի նախագահի խոսքերը, որոնք բոլորիս ակնհայտ է, թե ինչ պատճառներով են ասվում, բերել ու կրկնել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում առանց հերքման, դուք մարդու իրավունքների մշտական հանձնաժողովի նախագահ եք, Տիկին Թովմասյան, դուք դնում եք Ադրբեջանի նախագահի ասածը ուղղակի վերարտադրում եք, թե իբր հայ գերիները, որոնք վերադարձվել են Հայաստան, խոշտանգվում են Հայաստանում, ու մի հատ չեք հերքում։ Մի հատ չեք հերքում, Տիկին Թովմասյան, դուք, երբ որ ձերբակալվում է կամայական մի ընդդիմադիր երբ ձերբակալվում է կամայական մի ընդդիմադիր իբր հայացքներ ունեցող, իսկ իրականում կաշառակեր, փողուտող ու ցանկացած մի բան, դատարանի առաջ մեխված եք լինում 5 րոպեի ընթացքում, չեք գնացել այդ գերիների դեպքում։ Տիկին Թովմասյան, լրեք, լրեք, ձեր ասասներին էլ արժանահավատ հաճախ չեն թվում իշխանության ներկայացուցիչները, նրանք տեղից չեն ասում, սուտ եք ասում։ Չէ, ես Տիկին Թովմասյան, նախ տեղից մի արձագանք եք, երկրորդն էլ օգտագործեք բարեհաճ լեքսիկոն։ Շարունակեք, պարոն Ալեքսան։ Տիկին Թովմասյան, ես անցած անգամ արդյոք Մինասյանին ես ոչ ով հակադարձեցիմ, էլ ձեզ հակադարձեմ, եթե աշխարհում տեղի ունենա ստի ու զրպարտության առաջնություն, ապա ձեր թերթը, ձեր լրատվամիջոցը, ենտեղ որպես կազմակերպություն իստում է անգերազանցելի կլինի ուղակի։ Ես նորից եմ հարցնում, մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ եք, ինչի չեք գնացել ենտեղ, ինչի չեք գալիս էստեղ ու ասում որպես ընդդիմության ներկայացուցիչ, նայ որ նման բան չկա, բացարձակ սուտ է, ինչի եք ուղղակի վերարտադրում նրա ասացները։ Արփինե Դավոյան, ազգային ժողովի մեծար փոխնախագահ, հարգելի գործընկերներ, պան Կիրակոսյան, ուզում եմ ձեզնից շնորհակալություն հայտնել, ձեզ շնորհակալություն հայտնել ձեր կատարած ահռելի աշխատանքի համար և ներողություն խնդրել նաև, որ ձեր կատարած աշխատանքը անտեսվեց այս ներքաղաքական տարատեսակ թողուբոհի մեջ և ըստ արժանավույն չգնահատվեց շատ ու շատ շրջանակների կողմից։ Շատ կարևոր աշխատանք եք դուք կատարել հենց Հայաստանի Հանրապետության շահերը ներկայացնելու համար և ցավում եմ, որ դուք այսօր այստեղից լսեցիք խոսքեր, որոնք գուցե նորից խանգարում են կամ կխանգարեն ձեր աշխատանքին, և դուք եկաք և այստեղ մեր հարցուպատասխանի միջոցով մի քանի պարզաբանումներ տվեցիք ՄԱԿ-ի միջազգային արդարադատության դատարանի որոշումների վերաբերյալ, և ասացիք, որ մեր աշխատանքը կայանում է նրանում, մեր և ձեր և ընդհանուր մեր աշխատանքը պիտի կայանա նրանում, որ կապիտալիզացնենք այդ որոշումները, որպեսզի այդ որոշումները կյանքի կոչվեն։ Ցավում եմ, որ հենց ձեր խոսքերից հետո պիտի կրկնեմ իմ գործընկերների խոսքերը, Տիկին Թովմասյանը այստեղ ցիտեց Ադրբեջանի հայատյաց նախագահ Իլհամ Ալիևի խոսքերը, բառացի մեջբերեց Իլհամ Ալիևի խոսքերը և հարց ուղղեց պարոն Կիրակոսյանին ասելով, այս պայմաններում դուք ո՞նց եք պատկերացնում ձեր աշխատանքը։ Եվ հետո նորից կրկնում եմ Տիկին Թովմասյանի խոսքերը, ասաց, որ հավասարություն է դրվել Հայաստանի և Ադրբեջանի միջև այդ որոշումներով, միջանկյալ որոշումներով։ Խնդիրը այստեղ նրանում է, որ որպես մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ Տիկին Թովմասյանը կարող էր գոնե առանձին խոսել պարոն Կիրակոսյանի հետ, ճշտել մանրամասներ, իրեն ոչ պարզ դարձած ինչ-որ հարցեր քննարկել, որպեսզի այստեղից ձեր կատարած աշխատանքը խոչընդոտող որևէ հայտարարություն չաներ։ Ցավում եմ, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում կան, ներողություն, վերջացնում եմ, Ալիևի փաստաբաններ, որոնք այստեղ բերում են և ադրբեջանական օրակարգը դարձնում են ներքաղաքական օրակարգ, և որի պատճառով պարոն Կիրակոսյանը և պարոն Կիրակոսյանի թիմը պետք է ավելի մեծ և ավելի երկար աշխատանք տանեն միջազգային արդյաններում, որպեսզի այդ վատ խոսքերը, այդ հայտարարությունները, որոնք
դժվարացնում են Հայաստանի Հանրապետության շահերի պաշտպանությունը, կատարեն։ Պարոն Կիրակոսյան, ներողություն եմ խնդրում ձեզնից այդ խոսքերի համար եւ շնորհակալություն ձեր կատարած աշխատանքի համար։ Սիրելի այրենակիցներ, 2018 թվականին իշխանապետությունից հետո, երբ որ պետական համակարգը օր-օրի լցվում էր, այսպես կոչեմ, երիտասարդ կադրերով, որ ինքնին ոչ թե կադրային երիտասարդ նոր լիցք էր հաղորդում, այլ յուրայինների տոտալ բռնագրավում էր պետական հաստատություններում, գերատեսչություններում աշխատող շատ-շատերն ասում էին, որ դեռ մի քանի ամիս էլ կգոյատևեն փորձառու կադրերով, հետո պարալիզացվելու է։ Արթուր Խաչատրյանի հարցը դրա մասին է։ Օրենքների նախագծեր չեն մշակվում, փոփոխությունները ամեն անգամ նույն նախագիծը բերում են խորհրդարան, փոխում են մի ամիս, երկու ամիս հետո նորից են փոխում, եւ երկիրը պետական կառավարման համակարգը 3 տարի շարունակ որփի գլուխ են դարձրել ու փորձարկում են անում։ Հիմա կառավարությունը եկել է, առաջարկում է շատ արագ շփթփ կարգով հանրակրթության մասին օրենքով փոփոխություններ անել։ Սիրելի ուսուցիչներ, ուսումնական հաստատություններում աշխատողներ, տնօրենից մինչև տնտեսվար ուսուցիչներ, դպրոցներում երեխա ուղարկողներ, արագ կառավարությունը ուզում է Հայաստանում ամբողջ կրթական համակարգը գլխի վայր փոխել կառավարման իմաստով։ Արդեն մի քիչ սկսել են խոսել, երկու տնօրեն նշանակել, մեկը ընտրովի տնօրեն, որ կրթական համակարգի պատասխանատուն է, մյուսը նախարարությունից ուղղակի, իրենց կուսակցական ենթակայության տակ են դնելու ամբողջ կրթական համակարգը, եւ կառավարությունն ուզում է մի քանի ժամվա մեջ շեպ թփանելով այս ամբողջ նախագիծը բերել ու սղացնել այստեղ։ Դրա համար է, որ անհանգստություն է, որ արտահերտ ռեժիմով նման արագ գործողություններ են լինում։ Երբ որ օրակարգը գա, այն ժամանակ կպատմենք, օրինակ Դալիճում քաղաքական մեծամասնության թեկնածու պատգամավորներից մեկը ոնց է իր կրթական համակարգում արդեն սեփական ամուսնուն նշանակում այդ պաշտոնին։ Դա արդեն երբ որ հարցը բումբովանդակային քննարկում լինի։ Արթուր Խաչատրյան, Ազգային ժողովի հարգարժան նախագահ, հարգելի պատգամավորներ եւ ներկաներ, նախագծով առաջարկում է սահմանել Հայաստանի Հանրապետությունում վայրի պահանջ չնախատեսող լիցենզավորման ենթակա գործունեության տեսակներով զբաղվելու համար օտարերկրյա իրավաբանական անձանց օտարերկրյա պետությունների տված համապատասխան լիցենզիայի կամ համարժեք թույլտվության առկայության դեպքում պարզեցված ընթացակարգով թույլտվության տրամադրում առանց կառավարության քննարկմանը ներկայացնելու, ինչպես հիմա է։ Ինչպես արդեն նշեցի, ներկայումս նախատեսված են լիցենզավորվող գործունեության 78 տեսակներ, որոնցից 45-ի համար սահմանված է վայրի պահանջ, 20-ի համար նախատեսում է բացառություններ, արդյունքում սույն նախագծով սահմանվող իրավակարգավորումը տարածվելու է լիցենզավորվող գործունեության 13 տեսակի համար։ Նախագծի համար որպես թիրախ ընտրվել են առավել զարգացած, քիչ ռիսկային երկրները, ինչպես նաև հարևան